Մոսկվայի թողարկումն է բարև ձեզ։ Տեղի ունեցել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հեռախոսազրույցը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Ռուսաստանի նախագահը Հայաստանի վարչապետին տեղեկացրել է նախորդ շաբաթ Ադրբեջան կատարած իրայցի տպավորությունների մասին, ինչի համար վարչապետ Փաշինյանը շնորհակալություն է հայտնել նախագահ Պուտինին։ Զրուցակիցները պայմանավորվել են առաջիկա պատեհ առիթով հանդիպել Հայաստան-Ռուսաստան երկկողմնորակարգի հարցեր քննարկելու համար։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հեռախոսազրույց է ունեցել Իրանի արտաքին գործերի նախարար Սեյեդ Աբաս Արաղչիի հետ։ Արարատ Միրզոյանը շնորհավորել է Սեյեդ Աբաս Արաղչիին արտաքին գործերի նախարարի պաշտոնում նշանակվելու կապակցությամբ և հաջողություն մաղթել նոր կարևոր առաքելության մեջ։ Զրուցակիցները քննարկել են Հայաստանի և Իրանի միջև երկկողմ հարաբերությունների օրակարգին առնչվող հարցեր, ընդգծելով բարեկամական կապերի փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող ոլորտներում ամուր գործընկերության հետագա ամրապնդման ուղղությամբ շարունակական ջանքեր գործադրելու երկուստեք պատրաստակամությունը։ Անդրադարձ է կատարվել առաջիկա ծրագրերին։ Հայաստանի արտաքին գործերի նախարարը նշել է, որ հայկական կողմը բարձր է գնահատում Հայաստանի ինքնիշխանության ու տարածքային ամբողջականության անխախտելիության առնչությամբ Իրանի հաստատուն դիրքորոշումը։ Ելիսեյան պալատում երեկ մեկնարկել են Ֆրանսիայի նոր վարչապետի թեկնածուի և կառավարության կազմի շուրջ բանակցությունները։ Նախագահ Մակրոնը հանդիպումներ է ունեցել խորհրդարանական ուժերի առաջնորդների հետ։ Թեմայի շուրջ զրուցել են Կարծեմ Երկանյանի հետ։ Գրեթե երկու ամիս է արդեն անցել արտահերթ խորհրդարանական ընտրություններից հետո, բայց չի հաջողվում կոնսենսուսի գալ վարչապետի անձի շուրջ, և սա այսօրվա հանդիպումը հավանաբար վերջին փորձը կլինի ներքաղաքական ճգնաժամից երկիրը դուրս բերելու։ Այսօր նախագահը կընդունի ձախակողմյան այդ դաշինքի ղեկավարներին, երկու շաբթի օրն էլ կհանդիպի արմատական աչերի հետ։ Սովորաբար կառավարությունը ձևավորում է խորհրդանական ընտրություններում հաղթած քաղաքական ուժը, բայց քանի որ ոչ մի քաղաքական ուժ մեծամասնություն չի ձևավորել, այսպիսի անորոշություն է ստեղծվել։ Բայց խոշորագույն քաղաքական ուժը, ամենամեծ խմբակցությունը ձևավորած ուժը, դա նոր ժողովրդական ճակատ ձախակողմյան միավորումն է, որը վստահ է, որ ինքնուրույն պետք է ձևավորի կառավարությունը։ Մակրոնը այդպես չի կարծում, նա առաջարկում է լայն կոալիցիա ձևավորել ձախ կենտրոնամետների և աջ կենտրոնամետների, որի ներկայացուցիչը անձամբ հենց ինքն է։ Ձախերը սկզբունքորեն դեմ չեն, բայց քանի որ նրանք են ամենախոշոր ուժը խորհրդանում, վստահ են, որ առնվազն վարչապետի հարցում իրենց խոսքը պետք է վերջինը լինի, և պնդում են, որ հաստատվի այս պաշտոնում իրենց ներկայացուցիչ լուսի կաստեն։ Նախագահ Մակրոնը սկզբունքորեն դեմ է այս թեկնածուին, համարելով, որտիկին կաստեն բավական քաղաքական փորձ չունի։ 37-ամյա լուսի կաստեն երբեք որևէ բարձր պետական պաշտոն չի զբաղեցրել։ Ամենաբարձր պաշտոնը, որը երբևէ նա զբաղեցրել է, էկոնոմիկայի նախարարության վարչություններից մեկի պետի պաշտոնն է։ Ժողովրդականությունը երկրում, որքան հասկանում եմ, չի վայելում։ Պոտենցիալ վարչապետի թեկնածուների վարկանիշում նա ընդամենը 21-րդ տեղն է զբաղեցնում։ Նու այսպիսի ճգնաժամ հիշեցնող իրավիճակ է, տեսականորեն նախագահը կարող է վարչապետ նշանակել նաև չհարցնելով խորհրդարանական ուժերի ղեկավարների կարծիքը, քանի որ խորհրդարանը չի վավերացնում վարչապետին, բայց եթե վարչապետը լինի խորհրդարանի համար անընդունելի գործիչ, հավանական է կառավարության անվստահության ոտումը խորհրդարանի կողմից։ Ամեն դեպքում իհարկե քիչ հավանական է, որ դա տեղի կունենա, ավելի նույնիսկ ձախերը սպառնում են իմպիչմենտի գործընթաց սկսել, եթե նախագահ չհաստատի լուսի կաստեի թեկնածությունը։ Քիչ հավանական սցենար է, բայց ճգնաժամը արդյունքում կսրվի, ինչը չի բխում ոչ մեկի շահերից, նաև մեր շահերից, հաշվի առնելով այն, որ սեպտեմբերի 21-ին սպասվում է Ֆրանսիայի նախագահ Մակրոնի այցը Երևան։ Արդյոք մյուս քաղաքական ուժերը ինչ թեկնածուներ ունեն։ Ծայրահեղ աչերը, ազգային միավորում կուսակցությունը ներկայացրել է վարչապետի թեկնածուի պաշտոնում Եվրախորհրդարանի պատգամավոր Ժորդան Բարդելային, սակայն նրա գրեթե չունի ոչ մի շանս։ Հետաքրիր է, որ Մակրոնը ներկայացնում է վարչապետի թեկնածու ոչ թե իր
թիմակիցներին, այլ չեզոք անձանց, ովքեր իսկապես կարող են ընդունելի լինել։ Մասնավորապես հիշատակվում է աջակողմյան քաղաքական գործիչ Քսավիե Բերտրանի եւ նախկին վարչապետ Բեռնար Կազնյովի թեկնածությունների անունները։ Արտյոմ, որ թեկնածուի դեպքում է, որ մեզ համար առավել շահավետ է։ Ի տարբերություն մնացած բոլոր թեկնածուների, Լուսի Կաստեն երբեք իրեն չի դրսևորել մեզ համար կարևոր հարցերում։ Նրա դիրքորոշումը մեզ համար կարևոր հարցերում պարզապես հայտնի չէ։ Հայկական կազմակերպություններն էլ նրա հետ պես շփվելու, աշխատելու որևէ փորձ չունեն։ Մնացած բոլոր թեկնածուները մեզ համար շատ ավելի ընդունելի են, անգամ Ժորդան Բարդելան, թեև նա ծայրահեղ արմատական աչ հայացքներ ունի, նա եւս հայամետ մի շարք հայտարարություններով է ժամանակին հանդես եկել։ Ինչ վերաբերում է Մակրոնի առաջադրած առաջարկած թեկնածուների, երկուսն էլ միանգամայն ընդունելի են մեզ համար։ Բեռնար Կազնյովը, նախկին վարչապետը, դեռևս Արցախյան պատերազմի ժամանակ կոչ էր անում նախագահ Մակրոնին հրաժարվել այսպես ձևական նեյտրալիտետից, չեզոքությունից եւ միանշանակ հայտարարել, որ Հայաստանի կողքն է Փարիզը։ Դժվար է պատկերացնել ավելի հայամետ թեկնածու, քան Քսավիե Բերտրանն է։ Նա առողջապահության նախարար է եղել, ազգային ժողովի պատգամավոր է եղել, իսկ այժմ Օդեֆրանս նահանգի խորհրդի նախագահն է, եւ նա է նախաձեռնել այդ նահանգային խորհրդի բանաձևը, որով աջակցություն է հայտնել Արցախին եւ դատապարտել է Ադրբեջանի կանցկացված իրականացրած էթնիկ զտումը։ Անցած տարի նա Արցախի արտգործնախարար Սերգեյ Ղազարյանի հետ համատեղ հայտարարություն է ընդունել, որով դատապարտել է Ադրբեջանին եւ պաշտպանել է Արցախի ինքնորոշման իրավունքը։ Նա նաեւ եղել է այն ֆրանսիական պատվիրակության կազմում, որը անցած տարվա օգոստոսին հումանիտար օգնություն էր բերել Արցախ, սակայն ադրբեջանցիները Սյունիքում այդպես էլ թույլ չտվեցին, որ նրանք անցնեն այդ միջանցքով։ Եվ նաեւ նա այն 100 ֆրանսիացի պետական գործիչների թվում էր, ովքեր առաջարկել էին Մակրոնին զորք ուղարկել Հայաստան Ադրբեջանից պաշտպանվելու համար։ Իդեպ նաև վարչապետ Փաշինյանի հետ է ընդունել հանդիպել անցած տարվա մայիսին։ Այսինքն, եթե Մակրոնի թե առաջարկած թեկնածուներից ցանկացածը ընդունվի եւ դառնա վարչապետ, մեզ համար դա շատ լավ տարբերակ կլինի։ Շնորհակալություն, Արտյոմ։ Թուրքիայում Հայաստանի քաղաքացու առողջական վիճակը կտրուկ վատացել է եւ նա հայտնվել է դիաբետիկ կոմայի մեջ։ Հայաստանի կառավարությունը կազմակերպել է Հայաստան օթային ճանապարհով Հայաստանի քաղաքացու տեղափոխումը։ Քաղաքացու առողջական վիճակը կտրուկ վատացել էր եւ հայտնվել էր դիաբետիկ կոմայի մեջ։ Դողու Բայազեթի հիվանդանոցում թուրք բժիշկներին հաջողվել էր փոքրինչ կայունացնել կնոջ վիճակը։ Բժիշկները պնդել էին, որ Հայաստան տեղափոխումը պետք է իրականացվի միայն օթային ճանապարհով։ Ահա այստեղ էլ օգնության հասավ հայկական սանիտարական ուղղաթիռը եւ կառավարությունը անվճար կազմակերպել պես քաղաքացու տեղափոխումը Հայաստան։ Պետք է նկատել, որ թուրքական կողմը եւս օպերատիվ արձագանքեց եւ որևէ խնդիր չառաջացրեց օթային միջանցք տրամադրելու հարցում, գրել է Հայաստանի վարչապետի աշխատակազմի հանրային կապերի եւ տեղեկատվության կենտրոն ՊՈԱԿ-ի տնօրեն Գորց Արուկյանը, հրապարակելով նաեւ տեսանյութ։ Միացյալ Նահանգների նախագահի անկախ թեկնածու Ռոբերտ Քենեդի կրտսերը հայտարարել է նախընտրական քարոշչությունը դադարեցնելու մասին։ Քենեդին, սակայն, նշել է, որ ամբողջությամբ դուրս չի գա ընտրապայքարից, այլ ինքը իր անունը կհեռացնի քվեաթերթիկից, այսպես կոչված տատանվող նահանգներում։ Ուզում եմ բոլորի համար պարզ լինի, որ ես չեմ ավարտում իր նախընտրական քարոշչությունը, այլ ընդամենը դադարեցնում եմ։ Նահանգների մեծ մասում իմ անունը կշարունակի մնալ քվեաթերթիկներում։ Միացյալ Նահանգների նախագահական մրցապայքարում Քենեդին իր աջակցությունը հայտնել Դոնալդ Թրամփին, նշելով, որ կենսական կարևոր հարցերում իրենց դիրքորոշումները համընկնում են։ Միացյալ Նահանգներում նախագահական ընտրությունները նախատեսված են նոյեմբերի 5-ին։ Արտակարգ դեպ Գերմանիայում անհայտ անձը դանակով հարձակում է գործել մարդկանց վրա։ 3 հոգի մահացել է եւս 8-ը վիրավորվել։ Դեպքը տեղի ունեցել Սոլինգեն քաղաքում փառատոնի ժամանակ։ Հարձակում գործած անձը փախուստի է դիմել։ Ոստիկանությունը տեղի բնակիչներին զգուշացրել է որևէ կասկածելի բան նկատելու դեպքում չգործել սեփական նախաձեռնությամբ, այլ զանգահարել ոստիկանություն։ Սփյուռքի հազարավոր հայ երիտասարդներ կամավորական աշխատանքի առաքելությամբ ամեն տարի գալիս են Հայաստան։ Այս նախաձեռնությունը մոտ 20 տարվա պատմություն ունի։ Հոգեբան, տնտեսագետ, քաղաքագետ, այս շարքը շարունակելի է։ Տարբերվող այլ մասնագիտությունների տեր այս երիտասարդներին Գյումրիում միավորել է կամավորությունը, որը անշահախնդիր ծառայելու, աշխատելու լավագույն տեսակն է։
Երիտասարդները շինվերանորոգման աշխատանքների փորձառություն չունեն։ Անկեղծանում են, որ իրենց տներում անգամ կոսմետիկ վերանորոգումներ առած չկան, բայց այստեղ կամավորական ուժը համախմբելու արդյունքում փորձել են գործը գլուխ բերել, նույնիսկ ընտանալ մի շարք գործերում։ Խորհրդատու օգնող ձեռքի շինարարի շնորհիվ միասին մասնակցել են Գյումրիի թիվ 3 երաժշտական դպրոցի ներքին հարդարման աշխատանքներին։ Դիտանգեցի իմ առաջին անգամ անել շինարարություն, բայց ուրախ եմ անել հերթակրկիր է սովորել շինարարություն և օգնել այս երաժշտական դպրոց։ Սրանից առաջ երաժշտական դպրոցում մենք ցեմենտով գետնենք կսում և այդենց դժվար գործեր ենք անում, հիմա ավելի հավեսա ուղակի ներկում ենք և հաճույք ենք ստանում։ Ես իմ առաջ անգամն է, որ այս դեսակորձը նեմ, բայց շատ սիրում եմ։ Հանրոգոտ աշխատանքն էլ դարձել է առիթ, որպեսզի տարբեր երկրներից եկած հայ երիտասարդները մտերմանան, միմյանց ճանաչեն ու ամենքն իր ոլորտում ունեցած գիտելիքներով ու փորձով ներկայանա, բայց երիտասարդ կամավորներին այստեղ Գյումրիում միավորողը միայն շինարարությունը չէ, արդեն 20 տարի իրականացվող ծրագրի արդյունքում դեպի հայ հիմնադրամը Սփյուռքի հայ երիտասարդությանը հայրենիքի ճանաչողություն է տվել, հայապապանություն ավելի արմատավորել։ Շատ կամավորներ ունենք, որոնք ընդհանրապես չեն տիրապետում հայերենին, թեպետ հայկական անուններով և ազգանուններով են ծանոթանալ մեր մշակույթին, այցելել Հայաստանի տարբեր տեսարժան վայրեր, բայց առավելապես մեր նպատակն այն է, որ աշխարհասփյուռ հայերը քան Հայաստան և օգնեն Հայաստանին իրենց գիտելոքներով, իրենց փորձերով։ Հայկական արմատների իրենց գերդաստանների պատմությունը օտար երկրում ծնված հայ երիտասարդները ընտանիքի մեծերից են լսել։ Կրթական ծրագրին մասնակցեն այն առիթներից մեկն է եղել, որ գան Հայաստան, ծնողների պատմասն իրենց աչքերով տեսնեն, մշակույթին պատմական ժառանգությանը իրապես ծանոթանան։ Ես արդեն մարտից տեղ եմ ու որոշեցի, որ Գյումրի հետ կամ ուսումնասիրեմ ոնց է կյանքը ստեղ և շատ տաբան եմ լսել Գյումրի մասին և շատ հավես է։ Առաջին անցյամ ես Հայաստան եմ, ուրեմն շատ սիրում են Գյումրի, շատ հանգիստ է, մարդիկը շատ բարի է։ Բենջամին Հայրապետյանը 2 ամիս առաջ է Արգենտինայից եկել, առաջին անգամ է Հայաստանում, մասնագիտությամբ քաղաքագետ է, ոչ ֆորմալ կրթական ծրագրով Գյումրիում իսպաներեն ու անգլերեն է ուսուցանում, 2 ամիսների ընթացքում հասցրել է լինել Հայաստանի պատմական վայրերում, մշակութային արժեքներին է ծանոթացել, ամենացանկալի արդյունքին, որ հասել է, դա հայոց լեզուն սովորելն է եղել։ Որովհետև իմ մշակույթն է Արգենտինայից, ես հայ եմ, բայց իմ ընտանիքը չեն խոսում, ուրեմն շատ կարևոր է սովորել։ Դեպի հայքով Հայաստան եկած հազարավոր կամավորներից շատերն այս ծրագրի ավարտից հետո նախ ընտրում են մնալ ու աշխատել Հայաստանում։ Երբեմն կամավորներ, որոնք այստեղ կամավորություն են արել 2-3 տարի առաջ, դուրը թակում և մտնում են, վերադարձել են Հայաստան, գալիս են մեզ նորից հանդիպելու, մեզ օֆիս են գալիս հիշելու և այդպես, և հայտնում են ցանկություն նաև տեղափոխվելու Հայաստան ընդմիշտ։ Գուզեմ նորեն գալ և ավելի աշխատել, բայց ես պետք է Ամերիկա վերադառնեմ, որովհետև ես նորեն համասարանս պիտի սկսի սեպտեմբերին, բայց վերջը նորեն կվերադառնամ։ Այստեղ եմ գիտնալ ինչպես է ապրել Հայաստանում և եթե կարող եմ մնալ, ուզում եմ մնալ, եթե լավ գործ կարող եմ ունենալ, շատ եմ ուզում ապրել Հայաստանում, այո։ Երևի մնալու է այստեղ շատ տարի հետո։ Հայ երիտասարդները Գյումրիում կմնան մինչև սեպտեմբեր։ Երաժշտական դպրոցում վերանորոգումներն ավարտել են։ Դեպի հայ հիմնադրամի և հայ կամավորների միության համագործակցությամբ նաև մեկ մանկապարտեզում են շինաշխատանքներ կատարել։ Նույն ծրագրով երիտասարդ կամավորների ուժերով վերանորոգվել է նաև TV-ին երաժշտական դպրոցի մի քանի դասասենյակ։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Հանդիպենք ժամը 15:00-ին։